Պարոն Աբրահամյան, նախ ցանկանում եմ ցավակցել ձեզ, Արևմտյան Հայաստանը կորցրեց իր նվիրյալ զավակին Ստեփան Մարկոսյանին եւ շնորհակալություն ձեզ, որ այս ցաներ օրերին համաձայնվեցիք մեր հետ զրուցել։ Մենք կար երեսալան շուշտ միանամ ձեր ցավակցության, Պարոն Մարկոսյանը, ինչպես որ գիտեք, դիգին նախագահուի հայրիկն է, և ադորավար է, որ դիգին Միրյան Մարկոսյան մի քանի ամիս պայքարել է իր հայրիկի մոտ ըլլալու և օգնելու, դիգուն կայնելու։ Մենք գիտենք և բոլորս գանցնինք այդ անշուշտ դժվարություններում մեջ, և գիտենք ինչքան ցավալի է, դժվար է այդ վիճակ։ Եվ եթե դուր գուտակ ես դեղյակ եմ, ինչ կկատարվի Մոսկվա, և գուզեի նույնիսկ ցավակցությունները ներկայացնել Բարոն Վլադիմիրովիչի, խոր ցավով դերեկացանք գեսգիշերին Մոսկվայի Գրոհուս հոլում դեղի ունեցած հապեկշության մասին, ընդունեք անգերս ցավակցություններս։ Արևմտյան Հայաստանի անվտանգությունը խստին դատապարտում է հավերժության ցանկացած դրսևորումը։ Եկել են ժամանակ ամատեր և անդիչում խոսողություններով արմատախիլ անելու արդի ժամանակների այս մեծ չարկը։ Վստահ եմ, որ գարվի ամեն հնարավոր բացահայտելու և պատասխանատվության ենթարկվելու հավերժության բոլոր կազմակերպիչներին։ Վստահում ենք ձեզ և բոլոր Ռուսաստանի տաշխության քաղաքացիների հետ, որ Արևմտյան Հայաստանի անվտանգությունը դիտում կգայնե բոլոր ժողովրդին, որ այդպես ժամանակները կանցնի։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Պարոն Աբրահամյան, Արևելյան Հայաստանի իշխանությունները վերջին շրջանում անդադ հայտարարում են, որ իրենք պատմական Հայաստանի հետ կապ չունեն։ Դուք, որպես Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ, ինչ արձագանք կտաք այս հայտարարություններին։ Առաջինը, բոլորս կապունիք պատմական Հայաստան չի կա, Հայաստան առաջին, և բոլորս կապունիք ընդհանուր միացված Հայաստանի հետ, ներառյալ այսօրվան Երևանյան իշխանությունը, որովհետև եթե Երևանյան իշխանությունը ամեն ինչ կնե հազդելու համար և որևէ չափով վնասելու համար մեր պետության ամբողջականությունը, անշուշտ ուղղակի կապ ունի։ Այսօր մենք իմացել ենք ինչ կկատարվի և անշուշտ պիտի կատարվենք հարցով։ Պետք է ճիշտ հասկանանք, գա մեկ Հայաստանը, չի կա տարբեր Հայաստաններ, դերևէ ճանաչված տեսել, հիմա դե ֆակտո կգնան տեսել մինչև 2023-ը գա Արցախի անդրադառնալ, որպես մեզի համար, որպես ինքնավար մարզ, ուներ իր դերի իշխանությունը։ Բայց ընդհանուրը մեկ է Հայաստան գա, որ այդ Հայաստանը իրավանականորեն ճանաչված է։ Այդոր համար, երբ կխոսին պատմական Հայաստանի մասին, մենք չենք խոսի մեր պետության մասին, մենք կխոսինք մի Հայաստան, որ անշուշտ օրինակ դիկտատորի Հայաստանը, որ կսկսեր Էգիպտոսից մոտավորապես մինչև Բասկաստանի մասերը։ Հարցը այստեղ մենք չենք խոսի պատմական Հայաստանի մասին,
երբ կխոսենք Հայաստանի մասին։ Ուրիշ բան էլ կա իշտե։ Այո, ճիշտ կսե, մի զգոմեն, որ այո, Հայաստանը, Հայաստանի բերդությունը ունի պատկանավորներ, ունի խորհրդարան և կտեսնան, որ Հայաստանի անդրադարձության այսօրվան արևելյան Հայաստանի անդրադարձության խորհրդարանում ճանաչում են, որ գա այդպես համակարգը և շնորհվում են, որ ուղղակիցելով վարչապետի անունով արևելյան Հայաստանի խորհրդարանում ներգրավում են և ճանաչում են, որ արև գա ուրիշ խորհրդարանը, որ կպաշտպանի ընդհանուր Հայաստանի հարկերը։ Եվ գա անշուշտ նախագահը այսօր, և գա անշուշտ կառավարությունը։ Եվ նորեն կշնորհավորեմ, որ ուղղակիցելով խորհրդարանի անդամի դիմաց այսօրվա Երևանյան իշխանությունը նշում է և ճանաչում է, որ գա այո ուրիշ պետականություն է։ Եվ մենք գտնանք այս օրը, որ ածխոսացություն երել է աշխարհի դիմաց, մենք գտնանք մեջ է, որպես կարևոր օրն է, կարևոր քաղաքական կայն է, և դեսանք և բոլորը դեսանք, որ նույնիսկ պատասխանատու արձագանքներ չէր Երևանյան իշխանության կամ խորհրդարանի ներկապատկանողներու կողմը։ Ամեն ինչ պետք է հասկանանք, ամեն ինչ մեկնումից կարող ունի։ Մենք չենք կարող ամեն ինչ անջատել։ Նույնիսկ անջատել արևմտյան Հայաստանը արևելյան Հայաստանից բացի պետականորեն, մենք չենք կարող սենտե անջատել այդ երկու մասերը, ինչու բացի պետականորեն, որովհետև ինչ ասկեցան, որ գա մեկապետությունը, որ ճանաչված է դեյուրե, 1920-ի պետությունը, և գա մեկ ուրիշ այդ պետության մի մաս, որ կուզե անջատվել, և կաշխարհի անջատվել մինչև հիմա ունի։ Բայց դժվարություն ունի անջատվելու, որովհետև ինչպես որ շուտ վանից ես արդեն գրավոր ձևովներ դասնեցի, արևելյան կողմը մեր սահմանները ճանաչված չեն։ Եթե մենք այդպես դժվարանանք, ինչ որ կկատարվի և միջանդրական հարցով, Տավուշում, Ղարաբաղում, պիտի կկատարվի նույնպես Արաքսկեդի կողմերը, որովհետև նորեն կսեմ, Արաքսկեդը միջազգային սահման չէ, սահմանը Ուդգովիցոնի սահմանն է իրականությանը։ Հիմա ինչ պիտի ունենք Արաքսկեդի հետ կապված հետագայում։ Արցախի մասին ասկեցան, Արցախը ամեն ինչ կազմագերվեցին ազնվելու։ Հիմա կտեսնանք ինչ կկատարվի Տավուշում և Վիգանավատարանում։ Այս հիրագայում Արաքսկեդի կողմերը ինչ պիտի կատարվի։ Պարոն Աբրահամյան, խոսելով Տավուշից, ասենք, որ շրջանառվում են լուրեր, որ զիջումներ են լինելու և Տավուշի որոշ գյուղեր հանձնվելու են Թշնամուն, այս ամենը արդյոք դուք չեք նմանացնում այն ամենին, ինչ եղավ առաջին համաշխարհայինի ժամանակ, և արդյոք այս ամենը նման չէ նրան, ինչպես բզկտվեց արևմտյան Հայաստանը։ Պատմությունը կրկնվում է։ Պատմությունը չի կրկնվում, որովհետև երբ արևելյան Հայաստանը Սարդարաբատ նշեց, Սարդարաբատ որպես ախտանակը պատկերացնեքը, և նույնիսկ Սարդարաբատի հետ կապված
օրներքներ կան եւ այլն։ Ստանդարտաբար նշեց անձնվելու ամբողջ արևելյան Հայաստանը։ Եթե Սարդարաբադ իրականության Բայկանը էր, Բայկանը անշուշտ ախտեցինք և հետո կայնեցինք, չկերս ամեն ինչ էրին, որ առաջ չեր կանք, բայց որ թարնը թարցնեն Սարդարաբադը, որպես ախտանը, նայցեք ինչքան ազնվելով ամբողջ արևելյան Հայաստանը։ Իմա, նույնպես ազնվեցին Երևանի իշխանությունը, Արցախը, այո, ես թաքցնելու բան չունեմ, ես ներգայի կարգավիճակում, երբ կարգավիճակի ժողովուրդը առանց ապահովությունը դուրս եկավ կարգավիճակից, ես ներգայի, երբ իմ աչքերով ադամենիշ դեսա։ Եվ այն ժամանակ մեր ընտանուր բանակը թողեց, որ անպես լինի, ինչպես որ եղավ Բերձորի անձնուրը, Բերձորը նրան ես ներգայարի և եկեղեցի ադամային ինչը։ Ադորանար, իմ աստը ադամենիչ անձնվելը, որենք գսեմ ձեզի, վաղովիսոր առացքերի կողմեն ինչ պիտի կատարվի, չեմ խոսիլ Մեղրի մասին, Սյունիքի մասին իմագորիմա։ Լուշ դժվարությունները կսպասեն մեզի, եթե մենք կշարունակենք այդ քաղաքականությունը, և մենք պետք է ուրիշ չանանշենք այստեղ։ Մենք միշտ արևելյան Հայաստանը պաշտպանել է և կպաշտպանել բնիկ ժողովուրդներու, ազգերու իրավունքները։ Բա Արցախի հայության, Թավուշի հայության բնիկ չէ այնտեղ։ Հազարավոր դարիներ գյանք ունեցել են այդ աշխարհի վրա։ Ամբողջ սարերը, կետերը, աղբյուրները մեր ժողովուրդը դերյակ է, փնիկ չէ, և այդ փնիկությունը մենք չի պիտի պաշտպանենք, մենք կստիպված ենք պաշտպանելու, հայերը փնիկ են այդ ամբողջ տարածաշրջանում։ Եթե նույնիսկ Երևանյան իշխանություն որոշել է անձնել Թավուշը իրավունքունի իկնավորոշել և իրենց իշխանությունը կազմել, անիչապես, այո, նորեն գսել ուղագից էվով, էթերով, որ Թավուշը իրավունքունի դեմ տուզգա Թավուշի ժողովուրդը, փնիկները, փնիկ հայերը, և իրենց իկն իշխանությունը ստեղծել։ Այս անշուշտ լուծումը, ասետ է, ամեն դեղերը, որ Երևանյան իշխանություն որոշել է Ադերբեջանի անձնվել, ոչ եթե պատճառով Ադերբեջանի կամ վաղամույսով Թուրքիո, Անկարայի, Բաքուի և Անկարայի, այդ մասերը իրավունք ունի ինքնավորոշումը հայտարարել իրենց, ինքնավորոշել։ Եթե արևելյան Հայաստանի անդրադառնալությունը բադրաստ չէ այդ տարածքները բախվելու, բադրաստ չէ բայելու այդ ժողովուրդը, պետք է որոշումը ներկայացնի, պետք է խորհուրդը, ազգային խորհուրդը ստեղծեն, ես ձեզի կպաստատեմ պրոցեդուրը, և պետք է իրենց իկնավորոշման իրավունքները հայտարարել։ Այն ժամանակ արևելյան Հայաստանը անմիջապես ստիպում կգայանա իրենց։ Պրոցեդուրը այնպես է, չեն մեր փնիկ հայությունը մենք չենք տողել,
աշխարհի հայությունը չի կենտրոնացած մինա գայսոն Երևանի վրա, աշխարհի հայությունը ամեն դեղ փնիկները ունի, աշխարհի փնիկ հայերի մասին է խոսքը, որ անուն կաբրին իրենց դարաշտի վրա, իրենց հայրենիքի վրա։ Շուտով մենք մայիսին դիդի միջազգային մտավոր սեփականության կազմակերպության դիվանագիտական համաժողով մասնակցել, որտեղ պիտի որոշեն բնիկներու գենետիկ ռեսուրսներու մտավոր իրենց մշակույթի դեսակներու և իրենց ավանդական գիտելիքներու միջազգային կովանսյան պիտի որոշեն, պետությունը ուներ, որտեղ պետությունը մեջ պիտի ներկայանա Թուրքիա և Ադրբեջանը։ Այդու համար անանք պիտի լսենք մեզ և պիտի հասկանանք, որ մենք մեր իրավունքները պիտի պահանջենք։ Այդ բոլոր գենետիկ ռեսուրսները մինչև վերջին խոտը մեզի կպատկանի Տավուշում, Արցախում և այլն, մինչև վերջին խոտը։ Եվ մասնավորապես այդպես անտեսգուկան կարունի ժամանակ, մեր նոր դարա ժամանակ, այս կարունի ժամանակ, որովհետև իմ ժամանակն է խողերը վարելու, խողերը պատրաստելու, հիմա մեր ժողովուրդը պետք է անպայման շարունակեն իրենց ձյանքը, պետք է անպայման վարել խողերը, ցանեն, որպեսի այս համարը բերքել առաքեն։ Իսկ իրականն է սա, Ադանայի ջարդերու ժամանակ, Ադանայի ջարդերը իր ըրիմ քարունի ժամանակ, ավելի սկիզբը, որպեսի մեր ժողովուրդը չիվարեն խողերը, երկու մասով էր, ապրիլը և մայիսը, չիվարեն խողերը և ոչ մի բերք չունենան իրենց պաշտպանելու, կոյաբելելու համար, և այդպես ոչ մի նանք ջարդերու ժամանակ մենք ունեցան զորերը, ջարդերու ստեղով ունեցան զորերը, որովհետև սովից մեր ընտանիքները կմեռնեին, սովից։ Ամեն ինչ մտածված է, անցակորձությունների կողմը, ամեն ինչ մտածված է, որպեսի ոչ մինակ անցակորձությունը կատարվի անժամանակ, որ որոշեցին, հետո անցակորձությունը շարունակվի նույնիսկ առանց իրենց ներկայությանը։ Եվ ուրիշ բան դարձ է, հայտարարել, որ մեր ժողովուրդը պետք է դուրս գա իրենց դուներից, այդ դուները, որ անոնք սարքեցին, այդ դուները, որ ընտանիքներով մնացին քանի դարիների հետ, այսենք թե ինչ պատասխանատվության քայլ է, մենք այդ կուզենք հասկանալ, մենք այստեղ ենք մեզի պաշտպանելու, մեր պետությունը, մեր պետությունը համապատասխան սահմանադրության այստեղ է մեզի պաշտպանելու, այսենք այդ հայտարարությունը համապատասխան է մեր սահմանադրության։ Այս ժողովուրդները Արևելյան Հայաստանի քաղաքացի չէ, ուզեմ հասկանալ, այսենք եթե Արևելյան Հայաստանի քաղաքացի չէ, նորեն գսեմ իրավունք ունին ինքնավորոշելու և իրենց համագարկը ստեղծելու, իրենց նույնիսկ խորհուրդը ստեղծելու, և մենք հոգնենք ենք։ Հետաքրքրական է, պարոն Աբրահամյան, որ անընդհատ հարվածները հիմնականում լինում են Արևմտյան Հայաստանին ու Արևմտյան Հայաստանի ժողովրդին, դրա վառ ապացույցը, որ վերջին շրջանում լուրեր են շրջանառվում, որ Արևելյան Հայաստանը պատրաստում է միջազգային ատյաններից ետ կանչել բոլոր դատական պրոցեսները, որոնք եղել են Բաքվի դեմ։ Ըստ ձեզ, դա ինչ հետևանքներ կունենա և արդյոք Արևմտյան Հայաստանը պատրաստվում է նույն կերպ վարվել։ Ինչու՞, ուզեմ հասկանամ, ինչու՞ Արևելյան Հայաստանը որոշել է այնպես։ Զիջումների համար, որ
ըստ իրենց այդպես խաղաղության այդ իրենց ճանապարհը, որ իրեն գծում են, ըստ իրենց այդպես ավելի հեշտ կհասնեն խաղաղության։ Այո, բայց այդ առաջարկը որտեղ է եկել։ Առաջինը նման հայտարարություն արել է Էդմոն Մարուկյանը։ Չէ, ինքը հայտարարել է, որ այդպես վիճակ կա, բայց ով գուզի այդպես փոխանցի։ Ով ուզեց այդպես փոխանցի։ Հայտարարությունները եղել է Բաքվի կողմից, ըստ իս Բաքվի կողմից, իսկ Արևելյան Հայաստանը մտածում է գնալ այդ զիջմանը, թե ոչ։ Հա, Բաքվի որպես էք, Բարոն Ալիևի կողմ, չէ՞։ Բարոն Ալիևը, որ շատ մտահոգված է, ադեսանգյունը շատ մտահոգված է, չէ՞, որովհետև ինքը մտահոգված է, որ մենք կարողանանք, ասենք թե եւ Արևելյան եւ Արևմենյան Հայաստանը կարողանանք ոչ թե տակական աշխատանքը շարունակել, չէ՞։ Ասենք թե կարողանանք մենք ներգրավել, որ այս իշխանություն, Բաքվի իշխանությունը ամսագործ իշխանություն է։ Ադարանավար դառնալու է, չէ՞։ Եվ ադարանավար դիպքը թիմը Երևանյան իշխանությունը, որպեսզի ամբողջը Արևելյան Հայաստանը ինչ քայլեր է պատրաստում ձեռնարկել եւ արդյոք շարունակելու է դատական պրոցեսները։ Դաշնակ, դա այո, գիտի վաստանեմ, բայց կարևորը որ մենք ճիշտ ներգրավենք խնդիրը, որպեսզի մեր ժողովուրդը հասկանա, որ դիմադրությունը կշարունակվի է դատական աշխատանքներով։ Անոնք որ մինչև իմա գույնը մեզ էսին ինչու պետք է այդպես բան, ումի հուկուտ է, ինչու մենք պետի բողոքենք դադարանով, ինչ սա հեյալ չէ, ասենք է, ասենք է, երազներ են, գանտարտանանք երազների որը, բայց, բացի որ այդ մարդիկները մեզի այդպես պատասխանացին, ուղղակի ցանկություն կա հիմա Բաքվի իշխանության կողմը, որ ինքը գուզե մաքուր դուրս գա այդ բոլոր ամսագործությունները, դիմաց, մաքուր դուրս գա, կպատկերացնեք։ Եվ մենք պիտի, ասենք թե Երևանյան իշխանությունը պատրաստ է իշխանության սկսա, այդպես հայտարարեց պարոն Մանուկյանը, որ պատրաստ է երկա այդ կողմը մաքրել Ադրբեջանի պիսությունները, ամսակողությունները։ Մենք պատրաստ չենք, ինչքան որ ես ներգրավել եմ այս Հարամեդյան Հայաստանի անհրաժեշտությանը, որպես նույնիսկ պատկանավոր այսօր, ես այդպես կայլ ունենալ պատրաստ չեմ, ես չեմ ունենալ։ Մենք պիտի շարունակենք գոնե ամեն ամիս 4-5 իշխան որ գտնան պատրաստել բողոքները խրվել դատարանը, եւ դեսանք եւ ապացուցեցի եւ նորեն պատրաստել ապացուցելու, որ դատարանը գտնունի մեր բողոքները։ Անշուշտ երկար աշխատանք մնա, ես չեմ ասել, որ մեկ օրվա մեջ մենք որևէ պատասխանատվի ստանանք, բայց գերեվա, որ Բաքվի իշխանությունը մտահոգություն ունի այդ կողմը։ Եվ գերեվա, որ Երևանյան իշխանությունը չի պիտի կարողանա դայնեցնել Արևելյան Հայաստանի անհրաժեշտության բողոքները դեպի մարդու իրավունքները դատարան։ Կարևոր է, ես նորեն կսեմ մեր հայրենակիցներում կսեմ, գիտեք, մենք չի ընդունինք, ինչ որ կատարվեցավ պատերազմով, չի ընդունինք, որ վավերացվի թուղթի վրա կամ առանց նորեն դատական աշխատանքները շարունակելու։ Մենք, ես սիմում եմ մեր հայրենակիցներին, մի թողնենք, չի թողնենք մենք, որ ադամեն ինչ անցնուի անկիս սերով։ Մենք առաջին անգամ է, առաջին անգամ է մեր պատմության մեջ, որ
Արմենիան Հայաստանի Հանրապետության իրեն անցյալ նախագահի միջոցով թաղերը փացեց այդ անցակոս պետությունների դեմ, թողնա Թուրքիա, թողնա Ադրբեջան։ Առաջին անգամ ոյևէ գազմանկերություն պաստապաներ Թուրքի պաստապաներ կխոսիմ, Երևանի պաստապաների մասին չեմ խոսիմ, անշուշտ։ Թուրքի գողմ է, թողնա եւ միջանալական կատարսող մեր զորի, ցեղասպանության զորի համար գանտողորլան մեր փոլոր վնասները, որ մենք ստացել են հայրենի տարավան մեջ, երբեք հայության մեջ չեղա, որ թաղպացենք Թուրքիո կամ Ադրբեջանի դեմ։ Արմենիան Հայաստանը ինքը պիտի դանի նպաշանակը։ Մնացած հայության մեջ, եթե ադգիտակցությունը չունեն, եթե հայությունը իրեն համար այդ անցակորդությունները սովորական են և պետք է այդպես շարունակվի, կներեք մեր մոտ Արմենիան Հայաստանը ներկապված մեր մոտ այդպես չի և չի լինելու այդպես։ Պարոն Աբրահամյան, շտով մոտենում է հայերի դեմ իրականացված ցեղասպանության հիշատակի օրերը։ Արևմտյան Հայաստանը ինչպես է պատրաստվում կազմակերպել ոգեկոչման արարողությունները։ Ինչ նախագծեր, ինչ ծրագրեր կան։ Նախ պետք է հասկանանք, ինչ կնշանակի ապրիլ 24-ը։ Մենք ապրիլ 24-ը գնահատենք, որպեսզի միանանք մեր ժողովրդի հետ։ Մենք միանանք ենք այստեղ հանդիպում։ Մենք անենք, որ 2 միլիոն հայություն Արևմտյան Հայաստանի հայությունը, որ կոտորեցին թուրքական իշխանությունները, այդ հայությունը մեզի համար չի պետք է լրիվ ոչնչացված լինի։ Այդ հայության հոգին պետք է թիկունք գայլ մեզ։ Ադանամար մենք իմում ենք մեր 2 միլիոն զորերի հոգիները, որ նորեն թիկունք գայլ են Արևմտյան Հայաստանի, որպեսի մենք շարունակենք մեր պայքարը ուժի հասնել։ Ասենք թե մենք հարգանքի դուրս կմատուցենք այդ ուժը ստանալու համար, որ ամեն օրվան ուժը ստանալու համար, որպեսի այդ պայքարը շարունակենք և ցույց տանք աշխարհում, որ Արևմտյան Հայաստանի հայությունը նորեն ողջ է, նորեն ոտքի է, և սա մինակ ցեղական սենտե առարություն մեջ է, գերտանք նրանք զաղակ մտնելու, հետո ապեն մեր մարքը հագեցինք։ Այդպես բան չի գա և մեկ անգամ տարանան մեջ։ Մենք ամեն օր կպայքարենք Արևմտյան Հայաստանի հայության առավելքները պաշտպանելու համար։ Սա ապրիլ 24-ի համար է և մենք ցույց տանք աշխարհին, որ ամբողջ աշխարհի հայությունը կոնե դարձավ մեկ անգամ միացված է իշխելու մեր զորը։ Նույն ժամանակ շատ են կան մեր մոտ, որ երկու օր չեն ուտել և չեն խմել։ Նորեն իրենց մեջից միանալ մեր հոգիներում հետ։ Ապրիլ 27-ը նորեն ձիջենը հաբերտում, նորեն կկազմակերպենք միջոցառումը, ինչու համար։ Եվ առարողություն, ինչու համար, որովհետև մենք ուզել ենք շնորհակալություն հայտնել այդ պետություններում, որ ճանաչեցին հայերի դեմ կատարված ցեղասպանությունը 1894-ից մինչև 1923, այս իրականության համագտեսնան մինչև այս օրերը, Արևմտյան Հայաստանում ներառել Արցախ այս տարի, ներառել Արցախ։ Այո, այս տարի հարգելիներս, ինչ որ կատարվեցավ Արցախում, նորեն մեր բողոքների մեջ նշված է, որ այդ անցակորդությունը, մարդության և քաղաքագրդության դեմ այդ անցակորդությունը ցեղասպանություն է։ Եվ մենք չենք առանձնացնել
ինչ որ կատարվեցավ Արամեական Հայաստանը եւ ինչ որ կատարվեցավ Արցախը, որովհետեւ նույն ազգը, նույն քաղաքներն են եւ այդ բոլոր ամսակոզությունները, որոնք կատարվեն, կտարվեն հայ ազգի առատեր, հայ ազգի առատեր, բնիկ հայ ազգի ներառյալ նորեն այսօրվա Տավուշի կողզություն, չեմ Տավուշի կողզությունը չեմ անջարվել ընդհանուր ցեղասպանության կողզությունը, որ կկատարվի հայ բնիկ հայի անդեր ներդրեք, ինչ տարբերություն կա որոշել դեղահանել Տավուշի հայությունը կամ որոշել դեղահանել Արցախի հայությունը, դարբերություն կա անցակությության դիմաց։ Մենք իրավունքներ ունինք, այդ իրավունքները բախտավորեն պաշտպանելու։ Այս սարասները մեր հայրենիքներն են, մեր հայրենիքի մասերն են, եւ մենք պիտի այդ սարասները մենք անոր որ մեզի կսկիբեն, որ մենք թողնենք դժկամի այդ սարասները, անոնք մեր արժեքները չեն ստանում։ Մեր արժեքը արժեքներով խնդիր կա։ Առաջին արժեքը այդենիքն է, խող։ Այդ խողը սովորական աբրանք չի։ Այդ խողից է, որ մարդը գաբրի, մարդը գսնվի։ Տերեք մեզի ոսկիներ, թափած ոսկիներ, այդ ոսկիներով իման վրա մենք գրնանք մեր կյանքը, մենք գրնանք ապրելը, այդ ոսկիները չեն գրնա, այդ ոսկիները գրնան սնվել մեզի, չեն գրնա, բայց հայրենի խողը գրնա սնվել մեզի, մենք նույնիսկ չենք պատկերացնում, չենք չապում, այդ խողի արժեքը, ասես է, մեր մասին չէ խոսքը, Երևանյան իշխանությունի մասին է խոսքը, որ այդքան խողերը ազնվեցին դժնամին, մեզի, լրիվ մեզի վտանգի տակ դնելով, լրիվ, ավելի վտանգի տակ դնելով, այստեղ խաղաղություն չի կա, որովհետև մենք լավ գիտենք մեր դժնամիի ընդհանուր ծրագիրը, մենք դրանք ենք, գիտենք, այդ ծրագիրը այսօրվան ծրագիր չէ, այն շուտվանից է այդ ծրագիրը կողմությունում։ Ինչ կնշանակեր, դա արժեքներ, այդ փողը, թուղթը, գմտածենք, որ ավելի արժեք ունի քան խողը, եթե այդպես կմտածեք, լրիվ կսխալվեք, կնշանակեր, որ դուք փնիկ չեք, չեք գիրել, գրնա նույնիսկ հայ չլնա, որովհետև փնիկ հայ է, ինքը դարբերությունը լավ գիտեր, եվ մենք եթե կմտածենք մինակ մեզի համար, այս մեր սերունդի համար, այստեղ այդ կսխալվեն, ադարանալ գսեն մեր խողը, մեր պետությունը, մեր հայրենիքը և մեր պետությունը, մենք է մուսից կապված են, և մենք այդ արժեքները բախտավոր ենք պաշտպանելու, մենք է պաշտպանենք արժեքներ։ Հիմա, եթե մեր սարերը ձուն ունենալով մենք բետք չունինք, այդ սարերը, որ ձուները կա, բետք չունինք, այդ քյուղերը, որ հազար դարիները ապրեցինք, մենք բետք չունինք, լավ, եթե մենք բետք չունինք, ինչու Ադրբեջանը բետք ունինք, պատասխանեք իրեն, ասենք է, թող ինձի պատասխանեն, ինչու մենք բետք չունինք, Ադրբեջանը բետք ունինք, ինչ գիտեն են, նում սարերն են, որ ծույները գան, նում քյուղերն են, որ ոչքիվան չի գա, չէ։ Այդպես Ադրբեջանը հորինում է իր պատմությունը, որը գոյություն չունի, իսկ մենք հրաժարվում ենք մեր պատմությունից։
Այո, բայց շնորհակալություն, որ պատասխանեցիք այդ անձրևներ, որ ամենք ձեզ կփոխեն։ Շնորհակալություն ձեզ։ Բայց ես դիմում եմ իրեն, թող ինձ պատասխանեն։ Թող ինձ ասեն։ Եթե մենք պետք չունենք, ինչու՞ միշտերը պետք ունենք։ Այդ իրականությունները մենք ինչի կարող ենք ասել։ Ինչի կարող ենք, կարևորը որ հայությունը հայդարարը ոտքի կայն է, հայդարարով և իսկականության տիգին կայներով ամբողջ մեր պետության մասերից, զարասներից։ Մենք չենք անձնվելու Արցախը վերջնական, մենք պիտի այդ պայքարը շարունակենք նույնիսկ պատական աշխատանքներով։ Պատարողները դողորոշեն, եթե մենք ունենք այդ իրավունքները, եթե մենք չունենք, մենք գիտենք, որ ունենք և փաստեր ունենք և ապացուցեցինք, որ մենք այդ իրավունքները ունենք։ Դո Ադրբեջանն է ներկայացնել, եթե ինքը իրավունք ունի մեր տարածքի վրա։ Մենք փնիկ ենք, նորեն գսեմ, նույնիսկ եթե ռաժարվում է, ասենք Երևանի իշխանությունը ռաժարվում է, ո՞ր է Հայաստանի մասը, ո՞ր է Թողարկումը, այդ մասը իրավունքունի ինքնավարոշելու։ Եվ միանալու Արևելյան Հայաստանը, Արցախի հայությունը չուզեց, մի քանի անգամ դիմեցին, մի քանի անգամ ամեն ինչ ըրինք, որպեսի և ներգա էին, և ներգաով, որովհետև դուք արդեն որ առաջին բանալազման մասնակցեցին, որպեսի ամեն ինչ լավը ստանանք։ Մենք մինակ և մինակ կպահպանենք մեր տարածքները, մեր տարածքների իրավունքները, շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն, պարոն Աբրահամյան, որ չեք հանձնվում և շարունակում եք պայքարել հայերի իրավունքների համար։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Մերսի։